Եթե խոսքը վերաբերում է ինտերնետին, մի տիրույթ, որտեղ իրերը շատ արագ են փոփոխվում, ապա ավելի լավ է ունենալ շատ լայն օրենսդրություն եւ մանրամասն նախադեպային իրավունք։ Եվ մենք դրան հասել ենք այս վերջին 3 տարում։ Ասենք 1087 հոդվածը քիչ թե շատ լայն է, եւ մենք ունենք առնվազն 2 վճռաբեկ դատային նախադեպեր, հրաշալի նախադեպեր, եւ իրավական որոշակիությունը ապահովված է։ Եվ սպասենք, տեսնենք Դելֆին ինչով կավարտվի, որովհետև ի վերջո Դելֆի գործը դեռ ընթացքի մեջ է։ Եվ եվրոպական դատանի նախադեպային իրավունքին այս մոդելը չի ակասում, որովհետև նույն, ասենք, Ներսիսյանի գործով Հայաստան դեմ կայացված որոշումով Եվրոդատանը որոշել է, որ կարող է օրենսդիրը ունենալ լայն օրենսդրական նորմեր, պայմանով որ դատարանները դա մեկնաբանեն։ Եվ վիրավորանքի զրպարտության գործերով պրակտիկա մենք հասան դրան։ Հետևաբար դա է պատճառը, որ ես դեմ եի։ Բայց եթե խոսքը վերաբերում է, եթե կա հանրային պահանջ այս դաշտը կարգավորելու, ես կողմ եմ, ասենք, notice and take down action-ը ծանոթել եւ հանել այս ինստիտուտին, բայց մի փոքր այլ ձևակերպով, այնպես ինչպես ՏՎԽ-ն էր նշել, այսինքն տեսեք, ըստ ՏՎԽ-ի եւ ըստ միջազգային իրավունքի հիմքում դրված է 2 էլեմենտ՝ դա իմանալու, իրազեկված լինելու եւ վերահսկելու էլեմենտն է։ Եվ ոչ թե անպայման ծանոթվելը, ծանոթվելը դրա դրսևորումներից մեկն է։ Հիմա այդ ձևակերպ մտանք, ծանրությունը շուրթանք լրատվամիջոցի վրա, թող լրատվամիջոցը որոշի ինքը հանի թե ոչ, որտեղ օրինակ տեսեք, չենք լրելու այդ, ես ուրվական եմ համարում, դատավարական իմաստով ուրվական աղբյուրը, որը հակասում է վճռաբեկ դատային նախադեպային իրավունքով սահմանված աղբյուրը հասկացնել, բայց դա հանրային մեծ նշանակության ինֆորմացիա է տալիս դաշտին։ Եվ թող լրատվամիջոցը որոշի, օգտվի այդ աղբյուրից թե ոչ, ծանրությունը ռիսկը վերցնում է իր վրա։ Այստեղ արդեն ծանուցել հանելը դառնում է երկրորդական, առաջնային է գալի իմանալու։ Որտեւ եթե դու իմանում ես, ուրեմն կարող ես որոշում կայացնել, իրավական որոշակիությունը լրիվ ապահովված է։ Ես կարաչակե նման ձևակերպում տա, մանանդ որ միջազգային իրավունքին համաունչ է, մանանդ որ մենք սպասենք, տեսնենք Դելֆին ինչով կավարտվի, որտեւ մեծ ալիք է բարձրացել Դելֆի դեմ, եւ այս ամբողջը, եթե բախվի հանրային շահին, երբեմն օգտվելու fake աղբյուրներից երբեմն դա պետք է, իսկապես պետք է, էլ չեմ ասում, որ կառավարելը գրեթե աննարին է, ապա ծանրությունը շուրթանք լրատվամիջոցի վրա, թող լրատվամիջոցը որոշի, օգտվի, մտնի այդ ռիսկի տակ, թե ոչ, որտեղ եթե մենք օրենսդրությամբ սահմանենք պարտավորություն ծանրությունը ստ անպայման հանել, չանել դեպքում ինքնին որքան հասկանում պատասխանության ենթարկվում, իսկ եթե մենք այդ նախադասությունը հանենք եւ փոխանենք ինչ-որ մի մտքով, լայն մտքով, որ լրատվամիջոցը, օրինակ, լրատվամիջոցը պատասխանության չի ենթարկվում, եթե կարող է հիմնավորել, որ չգիտեր եւ չէր կարող իմանալ, որի տիրույթում պտտվում է նման ինֆորմացիա, դա այն է, ինչ Դելֆի գործով կիրառեց եվրոպական դատարանը, եւ դա այն է, ինչ հրապարակի գործով չկիրառեց առաջի հայացանի դատարանը, որտեղ փաստերը ցույց են տալի, իհարկե լավ, հրապարակային դատարանը ինչ անեմ, դատական գործը ավարտված է, ինչևէ, ես առաջարկում լայն օրենսդրություն, մանրամասը նախադեպային, թող նախադեպային իրավունքը ձեռքի տված քայլի օրենսդրության հետ, եւ մենք ունենք այդ հրաշալի օրինակը վերջին 3 տարում իրավունքի զրպարտության գործ, եւ կարծես թե հասարակական մեծ դժգոհություն չկա, ճիշտ է, գործեր կան դատանում, բայց դատաները շեմը շատ ցածր են պահում, որ լրատվամիջոցների առօրյա աշխատանքը չվնասվի, նույնիսկ փոխածման պահանջներ են նվաստում, հատեսում եք նախադեպը ոնց է աշխատում օրենսդրության հետ, հետեւաբար եթե կա հասարակական պահանջ, թողենք ծանոթել եւ անել ինստիտուտը, բայց մի փոքր այլ ձևակերպով, հիմքում դնելով այս 2 էլեմենտները՝ իրազեկված լինելու եւ վերահսկելու դաշտի այս էլեմենտները։ Այսքանը, շնորհակալություն։